Դուք ինչ կասեք այսօրվա ժամերգության մասին։ Ես նախ ոգևորված եմ այստեղ մեր մեծ թվով քաղաքացիներ տեսնելու, որոնք եկել են աջակցելու մեր եկեղեցուն եւ իր հոգևոր այրերին վեհապար Տիրոջ գլխավորությամբ։ Ցավ եմ ապրում, որ ոստիկանական պատնեշից են կողմ ինչ-որ մի հատ բան է հավաքված, մարդկանց կույտ է հավաքված, որը փորձում է պառակտում մտցնել մեր ժողովրդի մեջ, որը կատարում ըստեյության թշնամական օրակարգը փորձում ստեղ իրականացնել։ Լսում եք բանկարկումները վեհապար եւ սա ամենակարևոր ապացույցն է նրա, որ մեր ժողովուրդը իր եկեղեցու կողքին է, ոչ թե թշնամու կամակատարների, որոնք փորձում են եկեղեցին պառակտել եւ դրանով կոտրել մեր ժողովրդի ողնաշարը։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցին մեր ժողովրդի ողնաշարն է, արդեն 1700 տարի։ Եվ այդ ողնաշարը ամուր եւ անսասան պետք է մնա։ Ողնաշարը, ինչպես եւ ցանկացած մարմնի մաս, կարող է ունենալ նաեւ հիվանդություններ։ Այդ հիվանդությունները պետք է բուժվեն անխուսափելիորեն, բայց դա պետք է տեղի ունենա եկեղեցու ներսում, հանդարտ կանոնակարգային պայմաններում, բոլոր կողմերի մոտեցումները հաշվի առնելով, առանց որևէ արտաքին մանավանդ պետական միջամտության։ Մենք այստեղ ենք, որպեսզի մենք հստակ դիրքորոշում արտահայտենք, մենք պաշտպանելու ենք մեր եկեղեցին եւ մենք պաշտպանելու ենք մեր սահմանադրությունը թշնամու եւ նրա կամակատարների ոտնձգություններից։ Եվ ինչպես տեսնում եք, մենք ճնշող մեծամասնության մեջ ենք, որտեղ մեր ժողովուրդը իր բնազներով հասկանում է, թե որտեղ է ճշմարտությունը, իսկ որտեղ են այդ ճշմարտությունը կեղծողները։ Շատ են խոսում այն մասին, որ Նիկոլ Փաշինյանի վերջնանպատակներից մեկը այս տարի վեհապարին վերջնականապես հեռացնելն է։ Ինչ կասեք այդ մասին։ Կարծում եմ Նիկոլ Փաշինյանը կձախողի եւ այս տարի, եւ մյուս տարի, եւ մեր ժողովուրդը ստեղ հավաքված Նիկոլ Փաշինյանին կկարողանա հեռացնել այն իշխանությունից, որը նա արդեն վաղուց ուզուրպացնում է խաբեությամբ։ Մեր վերջնանպատակն է, որ նա հեռանա իշխանությունից եւ մեզ բոլորիս համար նոր էջ բացվի մեր երկրի պատմության մեջ։ 10 բարձրաստիճան հոգևորականների մասով նրանց ինչ կոչ կան։ Նախ ես չեմ ուզում նրանց որևէ կոչ անեմ, կարծում եմ 10-ներ չեն, ավելի քիչն են։ Վեհապար Հայրապետը արդեն նրանց շատ ճիշտ կոչ արել, վերադառնալ եկեղեցու գիրկը, վերադառնալ իր միաբաններին եւ իրանց խնդիրները լուծել եկեղեցու ներսում։ Նույնը ես իրանց կասեի, պարզապես կրկնելով Վեհապար Հայրապետի խոսքերը։ Վերադարձեք եկեղեցի, մի փորձեք եկեղեցին պառակտել, դա ձեզ չի հաջողվի։